Հարի երեկո, առաջին ալիքի եթերով շաբաթը արևմտահայերենով ամփոփելու ժամն է, ես Լուսի Վանա Կարապետյանն եմ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը անցյալ շաբաթ կառավարութենը ներս հյուրընկալեց պաշտոնական այցելությամբ Հայաստան ժամանած Եգիպտոսի նախարար Աբդել Ֆաթահ Ալ-Սիսիին։ Նախտեղի ունեցավ Հայաստանի և Եգիպտոսի առաջնորդներուն առանձնազրույցը, այնուհետև փանակցությունները շարունակվեցան ընդլայնված կազմերով։ Բարձր քննահատելով վերջին 30 տարիներու ձևավորված միջպետական ամուր կապերը, զրուցակիցները կարևորեցին տնտեսության տարբեր ճյուղերու սփոսաշրջության, կրթության, գիտության և մշակույթի բնագավառներեն ներս փոխգործակցության առավել խորացումը։ Փորձակետները Եգիպտոսի Նախագահային այցելությունը Հայաստան համարեցին պատմական։ Մանրամասնությունները տեսանյութին մեջ։ Մեզ համար Եգիպտոսի նախագահի այցը իսկապես պատմական այց է։ Կարևոր է այս այցը, որտեղ սա Եգիպտոսի նախագահի մակարդակով առաջին այցն էր Հայաստանի Հանրապետության։ Եգիպտոսի նախագահ Աբդուլլահ Ֆաթահ Ալ-Սիսի այցելության մասին փորձագիտական դիտարկումներն ու պաշտոնական քննահատականները մեկն են։ Այցելությունը պաշտոնական էր, հանդիպումները նեղ և ընդլայնված կազմերով։ Երկկողմ հարաբերության զարգացման հերանգարներն մինչև Ադրբեջանի կողմի Պերցորի միջանցքի Աբորինի շրջափակում վարչապետը Արցախի մեջ ստեղծված մարդասիրական ճգնաժամը հաղթահարելու ուղղությամբ իրականացվող քայլերը ներկայացուց Եգիպտոսի նախագահին։ Եգիպտոսը մեզ համար վստահելի գործընկեր միջազգային ասպարեզում և թույլ տվեք համոզմունք հայտնել, որ այդ վստահությունը էլ ավելի կխորանա ձեր այս պատմական այցի արդյունքներով, որովհետև դուք Եգիպտոսի առաջին ղեկավարն եք, ով այցելում է Հայաստանի Հանրապետություն, նաև մեր այս հարաբերությունների ջերմությունը կարծում եմ ի ցույց է դնում մեր առանձնահատուկ հարաբերությունները մեր և արաբական աշխարհի հարաբերությունների համատեքստում, և Եգիպտոսը մեզ համար վստահելի գործընկեր է նաև իսլամական աշխարհի հետ մեր հարաբերություններում և խոսակցության մեջ, և մեր այս հարաբերությունները, մեր այս ջերմությունը ի ցույց է դնում նաև իսլամական աշխարհի և քաղաքակրթության նկատմամբ մեր վերաբերմունքը, մեր հարգանքը։ Մասնավորապես այս շեշտադրումը հատկապես այս ժամանակաշրջանին չափազանց կարևոր է, ընդգծեց Արաքս Փաշայանը։ Անիկա հնարավորություն մնե հագաստելու Ադրբեջանի քարոշչության։ Բավական հավասարակշռված է Եգիպտոսի մոտեցումը Արցախյան հակամարտության հետ կապված, Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների հետ կապված, քանի որ Եգիպտոսը իսլամական ինքնությամբ պետություն է, իսկ Ադրբեջանը այսօր փորձում է շահարկել իսլամական համերաշխության գաղափարը, փորձում է Հայաստանի դեմ ստեղծել որոշակի օրակարգ։ Այսինքն այս տեսանկյունից Հայաստանը կարիք ունի ավելացնել իր բարեկամ պետությունների թիվը արաբական իսլամական աշխարհում։ Եգիպտոսի նախագահը իր խոսքի մեջ ընդգծեց, որ երկու երկրներու ղեկավարներու միջև կա վստահություն։ Ադիգա հնարավորություն գնցերն է ավելի հերանգարային զարգացում ապահովելու բոլոր ոլորտներուն մեջ, կամ բազմոլորտ գործակցության հնարավորություններ՝ տնտեսական, փոխադարձ ներդրումներու, զբոսաշրջության, բարձր արհեստագիտության, հաղորդակցության վերականգնվող ուժանույթի ոլորտներն ներս։ Փորձակետները հնարավոր զարգացման ոլորտները առանձնացուցին։ Ռազմատեխնիկական ոլորտում, անվտանգային, կրթության, գիտության ոլորտում չօգտագործված մեծ ներուժ կա, իսկ արդեն արգահարաբերության մասին խնամքով հոգ պետք է դանել, այսպես հնչեց փորձագիտական քննահատականը։ Այս առումով առանցքային տեղակատարում ունի Հայաստան-Եգիպտոս միջկառավարական գործակցության հանձնաժողովը, որուն հերթական նիստը, ինչպես պայմանավորված են երկու երկրներու ղեկավարները, դեղի պիտի ունենա այս տարի։ Հայկ Քոչարյանը շեշտեց, որ այս այցելությունը սպասված էր թե 2020-ին պետք է դեղի ունենար, եթե չլար պատերազմը։ Մինչև պատերազմը տեղ ունեցավ բավական մեծ պատվիրակության այց Եգիպտոս Հայաստանից, որը այն ժամանակ պլանավորվել էր մերձավոր արևելքում մի քանի երկրներ այդ հենց ներկայացուցչական այցով և նոր լիցք հաղորդել հայ-արաբական հարաբերություններին։ Պատերազմը դա խանգարեց և փոխվեց իրավիճակը։ Հանդիպումները այն ժամանակ, որքան ստերակեմ, ձեռք էին բերվել, որ պետք է լիներ այց նախագահի, բայց և միայն Հայաստան։ Իսկ Հայաստանի և Եգիպտոսի հարաբերությունները ունին ավանդական բարեկամական բնույթ, և այդ հարցի մեջ իր ներդրում ունի նաև Եգիպտոսի փոքրաթիվ հայկական համայնքը։ Ներկայիս Եգիպտոսի մեջ կբնակի շուրջ 5000 հայ, կգործեն եկեղեցիներ, դպրոցներ, մշակութային մարզագանակումբներ, լույս կտեսնեն թերթեր և ամսագիրներ։ Հայերը եղել են ռազմաքաղաքական էլիտայի մաս, առևտրային, արհեստագործական շրջանակների ներկայացուցիչներ, մշակութային գործիչներ,
Իվերջո Եգիպտոսի առաջին վարչապետը 19-րդ դարի 3-րդ կեսին եղել է ակումով հայ Նուբար Նուբարյանը, հայտնի Նուբար Փաշան եւ Եգիպտոսի արտգործնախարարը նույնպես։ Նախագահ Էլ-Սիսիի դարագաշրջանային այցելությունը աշխույժ լուսաբանված է նաև եգիպտական մամլո մեջ։ Եգիպտոսի արտաքին գործոց նախարարի նախկին օգնական Հուսեյն Հարիդիի կարծիքով Եգիպտոսի նախագահին այցելությունը դարագաշրջան ռազմավարական բնույթ կգրե եւ ադիգա ուղերձե արային, որ դարագաշրջանը ներս Եգիպտոսը ներկայ է։ Եգիպտոսի խորհրդարանի պատգամավոր Ամեր Ակաշաննալ վստահություն հայտնած է, որ Էլ-Սիսիի այցելությունը Հայաստան պիտի խթանե երկու բարեկամ երկրներուն հարաբերությունները ներդրումներու եւ Արևդուրի ոլորտներն ներս։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը Դիկնոջ Աննա Հակոբյանի հետ աշխատանքային այցելությամբ մեկնեցավ Ալմատի Ղազախստանի Հանրապետություն։ Փաշինյանը մասնակցեցավ Եվրասական միջկառավարական խորհրդի ներկազմով նիստին։ Եվրասական տնտեսական միության երկրներու վարչապետները քննարկեցին Եվրասական համակրման առնչվող արդիական շարքման հարցեր։ Մասնավորապես առնդրադարձ կատարվեցավ միության ներքին շուկայի գործունեության, արդյունաբերական համագործակցական ֆինանսավորման, երկրագործական արդյունաբերական համալիրի զարգացման ուժանութային ոլորտներ ներս համագործակցության։ Կարևորվեցավ Այն օրակարգի իրականացումը, մասնավորապես միության համագրման տեղեկատվական համակարգի կատարելակորձումը։ Ալմատիի մեջ տեղի ունեցած Եվրասիական միջկառավարական խորհրդի նիստի շրջանակներ վարչապետ Նիկոլ Փաշինյանը հանդիպեցավ Ռուսիա վարչապետ Միխայել Միշուստինի հետ։ Տեղեկատվական հարեստագիտության ոլորտներից Հայաստանի շրջանառությունը նախորդ տարի աճած է ավելի քան 50%-ով։ Հայտարարած է Նիկոլ Փաշինյանը Digital Almaty Awards համաժողովին ունեցած իր ելույթին ընթացքին։ Վարչապետը նշած է, որ Հայաստանի կառավարությունը ոլորտային pedagogical աջակցություն գցուցափեր է տեղեկատվական հարեստագիտության գործարարության։ Եվրասական տնտեսական միության երկրներու վարչապետները շրջած են նաև համաժողովի շրջանագենես փածված բարձր հարեստագիտության ոլորտին նվիրված ցուցահանդեսին տաղավարներով։ Եվրասիական համագրման շրջանագեն ներս միասնական թվային տարածության ձևավորումը Հայաստանի առաջնահերթությունն է։ Հայտարարեց Նիկոլ Փաշինյանը Ալմատիի մեջ տեղի ունեցած թվային գործընկերությունը նոր իրականության մեջ միջազգային համաժողովի շրջանագեն ներս։ Տեղեկատվական արհեստագիտության ոլորտներից ներս Հայաստանի շրջանառությունը նախորդ տարի աճած է ավելի քան 50%-ով։ Ինֆորմացիոնի տեխնոլոգիի Տեղեկատվական արհեստագիտության եւ հաղորդակցության ոլորտի տեսակարար գշիրը Հայաստանի համախարան ներքին արդյունքի մեջ հետևողականորեն աճ ծանակրե։ Գարավարությունն ալ իր գողմեն ոլորտային pedagogical աջակցություն գցուցաբերե դեղակատվական արհեստագիտության գործարարություններուն։ Անցյալ տարի ավելի քան 1000 նախագիծ ստացած է զգալի հարգային արդոնություններ։ Խոսելով միասնական թվային տարածության ձևավորման մասին Փաշինյանը առանձնացուց տեղեկատվության փոխանակման միջ pedagogical համագարկի գործիքներուն համագրման աստեցությամբ թվային նախագծերու ստեղծման եւ զարգացման արդիականության մեծ պահանջարկը։ Միության թվային օրագարկին հիմքերը մեկը պետք է լագարկավորիչ ավազադուփերու գարկի համադարձ օգտագործումը գարկավորիչ ավազադուփերու հադուկ իրավական գարկերու գիրարման շնորհիվ՝ բիդի գրջադվին թվային փոխագերպման նախագծերու իրականացման ժամկետները, իսկ ներգայացված նախագծերուն որակը բիդի բարձրանա, ինչ որ իր հերթին բիդի արագացնե համեվրոպական ծավալով թվային նախագծերու մեկնարկը։ Վարչապետը կարևոր համարեց, որ միասնական թվային տարածություն ձևավորելու ընթացքին չհանդեսվի դվյալներու պաշտպանության համագրված համակարգին ձևավորումը։ Այդ շրջանագեններ Նիկոլ Փաշինյանը արդիական համարեց դվյալ ներու շրջանառության վերապերյալ միջազգային համացայնագրի կնքման ուղղությամբ աշխատանքներու արագացումը։ Թերևս 2021-ին Ալմատիի մեջ կայացած համաժողովին հանդիպում են երկ Հայաստանի կառավարությունը ընդունեցավ թվայնացման հնգամի ռազմավարությունը, որ կսահմանի թվային տնտեսության ձևավորման եւ երկրի նորարարական զարգացման հիմնական ուղղությունները, նշեց Փաշինյանը։ Основные цели, которых мы добиваемся, это следующие. Հիմնական նպատակները, որոնց մենք կցկտինք, հետեւյալն են. տեղեկատվական համագարկերու դվյալներու առավելակույն օգտագործման եւ մեծ դվյալներու վրա հիմնված արդյունավետ եւ արդյունակործ pedagogical կառավարման ապահովում, հարտակներու եւ թվային ծառայություններու մշակման միջոցով արդյունավետության բարձրացում եւ տնտեսության մասնավոր հատվածի արդիականացում, բնակչության լայն շերտերու համար թվային հմտություններու եւ կարողություններու զարգացման աճակցություն։ Վերջին տարիներու իրաթարցությունները ցույց տվին, որ ժամանակակից մարտահրավերները գրնան ակնթարթիմը մեջ փոխել մեր կյանքին սովորական ընթացքը, եթե չցերնարգվին համատեղ միջոցներ, նշեց Փաշինյանը շեշտելով, որ ակնհայտ է, թե կորզականին մեջ չգա երգիրմը, որի վիճակի է լա միայնակ թիմակայելու համաշխարհային մարտահրավերները։ Ասիկա հստակ ցույց տվա, օրինակ թակաժահրի համաճարակը նկատել տվա վարչապետը, ան անդրադարձավ կճամփորդեմ առանց թակաժահրի հերացայինի հավելվածին, որը ապահովեց Եվրասիական տնտեսական միության երկրներու միջև քաղաքացիներու
ավազատ տեղաշարժին վերականգնումը։ Հավելվածը կայացած է Ռուսիայի եւ Հայաստանի կառավարություններուն կորձունաչակցության շնորհիվ, որոնք կորձարկեցին փորձնական ծրագիրը, որ դարձավ 9 երկիր ներքրավող լիարժեք նախագիծը։ Գճամփորդեմ առանց թակաժահրի հավելվածը լավ հիմք կստեղծե միջսահմանային թվային բժշկության զարգացման, տեղեկատվության փոխանակման եւ բժշկական քարտերու թվայնացման համար։ Ազգային բանջարներուն համապատասխան եւ անձնական դվյալներու լիարժեք պաշտպանությամբ։ Ես կարաչարգեմ արդեն իսկ սկսիլ քննարկել հավելվածը որպես համաճարակապանական վահան կորձիկ եւ բժշկական նշանակություն ունեցող տեղեկատվության փոխանցման վստահության կորձիկակազմ օգտագործելու հերանգարները։ Վարչապետը նշեց նաև աշխատանքի Եվրասիո մեջ թվային հարթագին մասին, որ թույլ կուտա Եվրասիական տնտեսական միության երկրներու քաղաքացիներուն, գործարարություններուն և պետական մարմիններուն կորձակցիլ երկրներուն մեջ աշխատանքային կորձնություն կազմակերպելու ընթացքին։ Հավելվածի օգտատերերը արդեն գրնան գտնել թափուր աշխատադեղեր, արձականքել ադոնց, օգտվել օգնական և հաջող դրվող հարցումներու պատասխաններ ծառայություններեն։ Աշխատանք Եվրասիո մեջ հավելվածի հայաստանյան դիրույթներս արդեն Սանելի են հիմնական պետական թվային ծառայությունները, օրինակ e-request միասնական հարթակը, որ գաբահով է ավելի քան 200 պետական մարմիններուն եւ ենթակա գազմագերբություններուն թիմումներ ուղարկելու հնարավորությունը։ Վարչապետը հավելեց, որ Հայաստանը կսադարի ռուսյո կառավարության առաջարկը միանալու ազգային դիրույթներու ստեղծման նախագծին եւ աջակցելու բարձր որակավորում ունեցող անձնակազմերու ներգրավման իշա ազգային տնտեսություններուն եւ ընդհանուր առմամբ Եվրասիո տնտեսություններուն աճին։ Եվրասիական տնտեսական միության երկրներուն վարչապետները շրջեցին նաև համաժողովին շրջանագեն ներս բացված արհեստագիտության ոլորտին նվիրված ցուցահանդեսին դաղավարներով։ Առանցին դաղավարով մը ներկայացուցած էր նաև Հայաստանը։ Հայաստանը ՄԱԳ-ի արդարադատության միջազգային թադարանին միջնորդած է միջանկյալ միջոցներ գիրարել, որպեսզի Ադրբեջանը թատրեցնե Պերցորի միջանցքով երկու ուղղությամբ տեղաշարժը խաթարող այսպես կոչված ցույցերը։ Միջազգային հարցերով Հայաստանի ներկայացուցիչին խոսքով շրջափակումը վարելանույթի էլեկտրականության մատակարարման թատրեցումները մասնավոր կգադարվին։ Ադրբեջանը այս մեկը գնե ի հեճուկս 2020-ի նոյեմբերի 9-ի հայտարարությամբ ստանձնած իր պարտավորության։ Հայաստանը ՄԱԳ-ի արդարադատության միջազգային թադարանին հայցեց գիրարել միջանկյալ միջոցներ, որպեսզի Ադրբեջանը թատրեցնե Պերցորի միջանցքով երկու ուղղությամբ տեղաշարժը խաթարող այսպես կոչված ցույցերը, ինչպես նաև երաշխավոր է մարտոց և ինքնաշարժներուն անարգել շարժը ծերնբահ մնաթեպի Արցախ, բնական բարելանույթի և այլ հանրային ծառայություններու մատակարարումը խաթարել են։ Թադարանի նախակահ Ջուան Դոնայհուն նախ ներկայացուց Ադրբեջանի թեմ Հայաստանի հայցը։ On 12 December 2020, Կմեջ բերեմ թեկտեմբեր 12-ին Ադրբեջանը շրջափակման ենթարկեց միակ ճանապարհը, որ Արցախի 120,000 հայերը կգաբե արդաքին աշխարհին հետ։ Կանխելով մարդոց մուտքն ու ելքը, կրկին կմեջ բերեմ շրջափակումը կշարունակվի հայցը ներկայացնելու օրվան թերությամբ։ Հայցի մեջ ընդգծված է, որ արգելափակումը անգարելի դարձուցած է ծանր հիվանդներուն տեղափոխումը Հայաստան, արգելված է սնունդի, դեղորայքի մարդասիրական ապրանքներու մուտքը Արցախ, ընտանիքները բռնի բաժնված են։ Միջազգային թադագան բարձր Ադյանեն Հայաստանի ներկայացուցիչ անհրաժեշտ համարեց անհաբաղ միջոցներու ձեռնարկումը։ Եթե թադարանը անհաբաղ միջոցներ չձեռնարկի, Արցախի հայերը անհնար ընդրության առջև պիտի կանգնեն, թողել իրենց պապենական դուները կամ մնալ այնտեղ և սովամահլալ։ Նախագահ Ալիևը ադիգա հստակ հասկացուց անբացահայտորեն պահանջեց, որ Արցախի հայերը հեռանան, ամբնդեց, որ Ադրբեջանի հիմնական բարդքը հայերը իրենց հողերեն վտարելն է, անսավ, որ այդ հողին վրա ոչ մեկ հայերեն երկ պիտի երկվի և ադրբեջաներենը պիտի շխե։ Միջազգային իրավական հարցերով Հայաստանի ներկայացուցիչ խոսքով հույս կար, որ հայցի մեջ ներառված հարցերը պետք է լուծվեն Վազելային ՄԱԳ-ի անվտանգության խորհրդի միջամտությամբ։ Մեգամիսեն ավելի է, որ Եվրոպական թադարանը հրահանգած է Ադրբեջանին միջոցներ ձեռնարկել երաշխավորելու ծանր հիվանդներուն անվտանգ տեղափոխումը։ Ադրբեջանը հանդեսալ է նաև Ստրասբուրգի թադարանին որոշումը, Գիրագոսյանը ներկայացուցը ստեղծված մարդասիրական իրավիճակը ընդգծելով, որ մեկ անձ մահացած է փուժոխնության բացակայության պատճառով։ Իհեջուկս այս մարդասիրական ճգնաժամին Ադրբեջանը կփորձե արդարացնել ու հավերժացնել շրջափակումը բնապահպանական հորինվածքներու միջոցով, որում ոչ ոք կհավատա։ Ադրբեջանը այս մեկը գնե ի հեճուկս 2020-ի նոյեմբերի 9-ի հայտարարությամբ ստանձնած բարդավորության երաշխավորել քաղաքացիներու ինքնաշարժներու և բեռներու ապահով շարժը Պերցորի միջանցքի երկայնքով։ Միջազգային հարցերով Հայաստանի ներկայացուցիչ խոսքով շրջափակումը վարելանույթի հոսանքի մատակարարման թատրեցումները մասնավոր կգադարվին, Գիրագոսյանը հիշեցուց Ալիևի խոսքը, անոնք, որոնք չեն ցանկար Ադրբեջանի քաղաքացի դառնալ, ճանապարհը բաց է անուն
իրենց արջև հերանալու։ Այլ գերբսած, ձակումով հայերը չեն գրնար մուտք գործել Արցախ, բայց անոնք գրնան անվերաթարց դուրս գալ այնտեղեն։ Այս օրինակ աղաղակող ցեղային զդման գործողությունները մեր օրերուն դեղ չունին, եւ այս ստադարանը վերջին հույսն է Արցախի հայերուն համար։ Անհրաժեշտ է հրադադ միջամտություն վերցնելու մարտահրավերն այս աղետին, հայտարարեց իրավախորհրդատու Լորենց Մարտինը, ներկայացնելով շրջապակման մարտահրավերան ծանր հետևանքները, Ադրբեջանի վստահություն չներշնչող արտարացումները։ Ընկերային ցանցերում վերադարձված լուսանկարներում մեջ ստանոր այսպես ասած ցուսարարները նկարված են նաև ռազմական համասկեստով։ Ենթադրյալ առաջնորդերեն մեկը ստացված տվյալներուն համաձայն Ադրբեջանի բանակի հադուկ հետախուզական ծառայության սպա է։ Ոչ ոք հավատաց, որ ցուսարարները իսկապես կհուզեն շրջագամիջ հավայրը Արցախի մեջ։ Ադրբեջանցի բնապահպան մը Facebook-ի վրա գրած է. Արցախի մեջ բնապահպաններուն ցույցը հորինված պատմություն մնե։ Նույնիսկ մեկ հոգի չեմ տեսած այնտեղ, որուն հոգը լար բնապահպանական հարցերը։ Անոնք հադուկ ներկայացմամբ մեջ թեր խաղացողներ են։ Ադրբեջանցիները բնապահպանական շատ ավելի ծանր խնդիրներ ունին։ Քարյուղի եւ վարելանյութի արդյունահանումը, շահագործումը աղետալի հետևանքներ ու կհանգեցնեն։ Բայց չեմ գիտեր ինչու, Գորիս Ստեփանագերտ ճանապարհը միակ տեղն է, ուր այսպես կոչված բնապահպանները ցույց կիրականացնեն։ Հայաստանի մեկ այլ իրավախորհրդադու Ալեքսանդր Սիսլիանոսը անդրադարձավ Թադարանի իրավազորության հայցվող իրավունքներու պաշտպանության։ Այդ իրավունքները խախտված են ադրբեջանական շրջապակման հետևանքով, հայերը գտիրախավորվին միայն այդ պատճառով, որ հայ են։ Հակառակ 2021-ի թեկնեմ պերիոդի որոշմամբ Լահի Թադարանը գոչ ուղղած էր ձեռնարկել բոլոր անհրաժեշտ միջոցները կանխելու ցեղային հիմքով ադելության եւ խտրականության հրահրումը եւ խրախուսումը բնիկ հայկական ցակում ունեցող անձանց դեմ։ Վերցորի միջանցքի շրջապակումը եւ անոր առնչվող միջոցները գահագասեն խտրականության ընդհանուր արգելման։ Այս ցեղային ադելությունը եւ ցեղային գարզատիպերու դարաձումը հստակ նպատակ կհետապնդեն ցեղային զդման ենթարկել Արցախի ողջ հայությունը։ Կոստանտինո Սալոնինիսն ալենդ գծեց, որ Թադարանը իրավունք ունի միջանկյալ միջոցներ գիրառելու, եթե գանխական վերաբերմունքի հետևանքով գրնան դուժել թադական բարույթի մեջ գտնվող իրավունքները, կամ եթե այդ իրավունքներու ոտնահարումը գրնա անթարնելի հետևանքներ առաջացնել։ Իրավիճակը գտնվա վտանգավոր, արգելափակումը պետք է ամբողջովին վերացվի եւ պետք է ապահովվի հանրային ծառայություններու անխոչընդոտ հասանելիությունը։ Ասիգա անհրաժեշտ է խուսափելու մարտահրավերան աղետեն, որում վտանգը օրոստորե գահկնանա։ Ադրբեջանը գանդես է գոչերը, բացահայտ կբարձենա, թե ինչպես զինք հնարավոր չէ գասեցնել եւ թե ադիգաչի գրնար իրակորձել միջազգային հանրությունը։ Նույնիսկ Ստրասբուրգի Թադարանի բարդատիր ուժ ունեցող որոշումը մարտահրավերան ճգնաժամը պիտի շարունակվի, եթե Թադարանը հրատապ չմիջամտե։ Հայաստանը ցեզ մեջի խնդրեր անգարելի ննել։ Հայաստանը ցեզի գտիմե ողջամիտ բան մցերն արգելու Արցախի հայերուն իրավունքները պաշտպանելու համար։ Անոնք դաժանը սպառնալիքի տակ կգտնվին խախտումն կանոնատրության։ Ընդացիկ շրջափակումը վերացնելը բավարար բիդի չլա։ Պետք է երաշխավորել, որ ասկեյետ Ադրբեջանը ի վիճակի չլա այս կամ այն բադրվագով փակելու ճանապարհը։ Պիեր Դարժանը ընդգծեց, որ խտրականության բոլոր ցևերու վերացման թեմ կանոնատրությունը ստորագրած Ադրբեջանը անոր հագարակ կգործե։ Ադրբեջանի թեմ Հայաստանի հայցի լսումներուն ավարտին միջազգային իրավական հարցերով Հայաստանի ներկայացուցիչ Եղիշե Գիրագոսյանը վերահաստատեց Հայաստանի պահանջները։ Վերցորի միջանցքի շրջափակման հարցը Ամերիկայի Միացյալ Նահանգներու քաղաքական եւ հասարակական գործիչներուն ուշադրության կետրոնն է։ Անոնք նշած են, որ ամերիկան գոչերը զատ Ադրբեջանի նկատմամբ պետք է ձեռնարկի գործողություններ, նաեւ օթուղային ճանապարհով սնունդ հասցնե մարդասիրական ճգնաժամի մեջ հայտնված արցախցիներուն։ Ամերիկայի Պետական Քարտուղարության ներկայացուցիչ Նեդ Պրայսը խոսեցավ հերավոր Պակիստանի մեջ մարդասիրական օգնություն հասցնելու անհրաժեշտության մասին։ Աբա պատասխանեց այն հարցման, թե ինչու Իսլամաբադին օգնելու կողքին Միացյալ Նահանգներու զարգացման գործակալության խողովակով օգնություն չի հասնի ավելի քան 1.5 ամիս շրջապակված Արցախ, ասելով, որ Ադրբեջանին գոչ ուղացեն, ապա շրջապակել Արցախը լուծել էլեկտրագանության եւ վառելանյութի մատակարարման հարցը։ Սակայն թեպի Արցախ ամերիկյան մարդասիրական օժանդակության հարցը մնա արգախված։ Մենք հստակացուցած ենք, որ Պերցորի միջանցքով մասնավոր կամ արևդրային դեղաշարժի շարունակական գասեցումը կհանգեցնե սնունդի, վարելիքի եւ թեղամիջոցներու բագասի մեծ տիվով բնագիչներու համար։ Բնական վարելանյութի եւ այլ գենսական անհրաժեշտություններու շարունակական ընդհանումները ավելի գված տարածնեն մարդասիրական ահակնացող կացությունը։ Կոչ ուղացենք վերագանքնելու միջանցքով ամբողջական դեղաշարժը, որբեսի անոնք, որոնք կօգտվին այս ճանապարհեն, ստանան իրենց գոյությունը ապահովելու անհրաժեշտ բարակաները։ Կապիտոլիումի բարձունքին ասուլիսի ժամանակ ամերիկացի օրենսդիրները Դեսպան Սեմ Բրաունբեկը եւ համայնքային ակտիվիստները կոչ արեցին անհապաղ մարդասիրական օգնություն հասցնել Արցախ։
Ուրախ եմ տեսնելու, որ Ամերիկայի Միացյալ Նահանգներու նախագահ Բայդենը իր pedagogan քարտուղարին միջոցով, ինչպես նաև եվրոպական խորհրդարանը թադավարտեցին այս շրջափակումը, բայց կնաթադելը բավարար չէ, քանի որ հետևանքներ չեղան։ Կոնգրեսական շերմանը վերլուծություն ներգայացուց հadouk նշանակության ցուցարարները իբրև բնաբահբաններ ներգայացնելու Ալիևի դխրահրճակ փորձերուն մասին։ Ադրբեջանը Freedom House-ի բնութակրմամբ բացարձակ բռնաբեդություն է, այսինքն այս երկրի մեջ քաղաքացիական անհնազանդություն ուղագի ունի, իսկ այն, ինչ կգադարվի այս օրերուն, ցեղային զդման ծրագիր է, և այսպես կոչված բնաբահբաններուն շրջափակումը այդ նպատակին հասնելու մարդավարական քայլերեն մեկն է։ Ամերիկայի մեջ անկլիական եկեղեցվո ղեկավարներեն Ջասթին Մարֆը հայտարարեց Save Karabakh կամ Արցախի փրկության Թաշինքի հիմնադրման մասին։ Անիգա Հայտադի Կրասենյագեն ամերիկահայ իրավապաններեն եւ համայնքային այլ միություններեն ու անհատներեն զատ իմի Փերաձե Ձակումով հունական եւ քրդական կառույցներու, քրիստոնեական միություններու, ագաթեմական շրջանակներու ներգայացուցիչները։ Հայերուն դարաբանկները շատ երկար ժամանակ է ի վեր բավարար արձագանք չեն գտնել, ըսավ Մարֆը։ Ան եղածը որակեց մեծ սխալ եւ անկլիական եկեղեցվո անունով խոստաց որ այդ սխալը այլևս պիտի չգրկնեն։ Կհայտարարենք Արցախի փրկության Թաշինքի ստեղծման մասին։ Անիգա ահազանգ պիտի հնչեցնե եւ պիտի պայքարի եւս մեկ հայոց ցեղասպանություն գանխարկելու համար, որ այս անգամ գրնադեղի ունենալ Արցախի մեջ, մինչ աշխարը կերազանցաբես լուր կմնա, ադրբեջանական ուժերը հարցակողական եղանակներով կփորձեն պատմական քրիստոնեա համայնքը վտարել իրենց թարավոր հայրենիքեն։ Կոնգրեսականներ Ջուդի Չուն եւ Դեյվիդ Վալադեոն ժամանակին գտնված են Արցախի մեջ, Չուն ասավ, որ անցամբ թիմած է Ամերիկայի նախագահին միջամտելու գոչով։ Նոր Յորքեն օրենսդիր Նիկոլ Մալիոտակիսը ձակումով հույն է. Սնունդի տեղի էլեկտրագանության անհասանելիություն, դեստենտե ինչպես այս կենցաղան նշանակության բարակաները գոգտակորձվին որպես զենք Արցախի ժողովրդին դեմ։ Ուղագի սրտնեղություն կհարաճացնե նորաստեղծ Թաշինքը պիտի ամրապնդվի մինչև այս հարցին լուծում դրվի։ Սամ Բրաունբակը անցամբ աշխատած էր, որպեսզի Ադրբեջանին դրամատրվող ամերիկյան օգնությունը արգելող 907-ը թրույթը գասեցվի։ Ան ասավ, որ հույս ուներ Ադորմով Վաշինգտոնը հարաբերություններ զարգացներ Ադրբեջանի եւ Գետրոնական ASCII-ի հետ, սակայն հիմա այլ գարձիկի է։ Հիմա Բայդենի վարչագազմին գոչկուղեմ չգասեցնել 907-ը փանացևը, եթե Ադրբեջանը իսկույն չտատրեցնե շրջափակումը։ Բաժամիջոցը պետք է վերահաստատել, քանի որ Բաքունի վիճակի է մեկ օրվա մեջ տատրեցնել ու շրջափակումը, այդ չի իրականացներ զայն։ Արցախի մեջ մեզի համար բարձ է, որ Բաքվի բռնակալության ծրագիրը ցեղասպանությունն է, անոնք մեզ երկու ընտրության արջև գանքն է ցուցած են, կամ մեր դուները թողել, կամ մնալ ու մահանալ ցուրտ դենուսով են, մեր երեխաները չունին մանկական սնունդ, հիվանդները չունին տեղեր, բայց Արցախն անգոդրում է։ Միջազգային քրիստոնեական հոգադարություն կառույցի ղեկավարը արցանց զրույցի ընթացքին ասաց, որ իրենք հալ խոսին ամերիկյան կառավարության հետ ու կբահանչեն, որ վարգյան մը առաջ ավելի աշխուժ միջամտություն ըլլա։ Ամերիկայի նախագահը պետք է հանրային ելույթով հանդես գա ստեղծված իրավիճակին մասին։ Նաև պետք է, որ Միացյալ Նահանգները կամ ՄԱԳ-ը սկսին օթուղային առաքումներ կազմակերպել դեպի Արցախ։ Ես ուղղակի չեմ պատկերացնել, որ անոնք համարցակին խոցել ամերիկյան օտանավները։ Մինչ տեսանյութը կպատրաստվեր, լրակրողական հարցում ուղարկվեցավ Միացյալ Նահանգներու զարգացման գործակալության՝ ճշտելու, թե արդյոք ստեղծված իրավիճակի մեջ USAID-ին պատրաստ է աջակցություն ցուցաբերելու Արցախին։ Առայժմ զարգացման գործակալությունը այս հարցին վերջնական պատասխան չէ տված։ Հայ-ադրբեջանական սահմանին վրա հապ կարակելություն գրնադեղակայվիլ օրերուն ընթացքին, եթե մեր հայ թաշնակիցները հետաքրքրված են Ադորմով, հայտարարեց Ռուսիա արտաքին գործոց նախարարը։ Ան շեշտեց, որ այժմ, երբ Հայաստանի եւ Ադրբեջանի եվրոպական միության հետ փաստաթուղթ մստորագրած են, պատրաստակամություն հայտնելով խաղաղության համաձայնագիրը կնքելու Ալմաաթայի հռչակագրի պայմաններով, Մոսկվան կդժվարանա իր հետագա քայլերուն առնչվող որոշումները կայացնելու։ Ռուսի արտաքին գործոց նախարար Սերգեյ Լավրովը իր դված հերադեսիլային հարցազրույցի մեջ հայտարարեց, որ Հայաստանն ու Ադրբեջանը կշարունակեն ուղիներ փնտրեն կայունացնելու Կովկասյան տարածաշրջանը եւ որ ՀԱՊԿ-ը նույնպես պատրաստ է օգնելու այդ հարցով։ Երբ անցյալ տարվան սեպտեմբերին բռնության ալիք եղավ, երկու կողմը շուրջ 300 մարդ զոհվեցավ։ Մենք Հայաստանեն հարցում ստացանք։ ՀԱՊԿ-ի գլխավոր քարտուղարը հադուկ արակելությամբ գնաց սահման եւ վերադարձավ Հայաստանի տարածքներ Ադրբեջանի հետ սահմանին վրա ՀԱՊԿ-ի ուժերու դեղագայման
հանձնման ծրագրով։ Այդ ծրագիրը շատ ոնց պատրաստ էր, բայց հայկական կողմը կարծես թե չեր շտապեցներ մեզ։ Որպես արդյունք Երևանի անկախատնաժողովի շրջանագերներս մենք վերջնական դեսքի բերինք համապատասխան որոշման փոխանցագությունը։ Սակայն հայ գործընկերները հայտնեցին, որ որոշումը անոնց համար միդանի է միայն այն բարակային, երբ ՀԱԲԿ-ը դադարեց Ադրբեջանի գործողությունները։ Ոչ բոլորն էին պատրաստ այդ քայլը առնելու։ Լավրովը ընդգծեց, որ նման իրավիճակ ստեղծվեցավ ոչ այն պատճառով, որ ցանկացած են պաշտպանել գողմերեն մեկը կամ չաչակցիլ մյուսին։ Անդոր խոսքով ուղղակի Արցախյան հիմնախնդիրը տասնամյակներու բարդ եւ բազմաշերտ պատմություն ունի։ Հայաստանը երկար տարիներ քրաված էր Ադրբեջանի 7 շրջանները։ Ռուսիան խնդիրը լուծելու բազմաթիվ դարպերակներ առաջարկած էր։ Հայաստանի նախորդ իշխանությունները այնքանալ դրական վերաբերմունք չունեին Ադոնց նկատմամբ, այլ գցանգային բահել այն տարածքները, որոնց երբեք չէին հավակնած։ Արդեն հուսահատություն կար, քաղաքական ճանապարհով հարցը չլուծվեցավ, այնպես որ Ադրբեջանը վերաթարցուցած է իրեն պատկանող հողերը։ Ռուսի արտաքին գործոց նախարարը Շեշտաձե այժմ, երբ Հայաստանը եւ Ադրբեջանը Եվրոպական միության հետ փաստաթուղթ ստորագրած են, պատրաստակամություն հայտնելով խաղաղության համաձայնագիր կնքել Ալմաաթայի հռչակագրի պայմաններով Մոսկվան կդժվարանա հետագա քայլերուն շուրջ որոշում ներկայացնելու։ Ալմաաթայի հռչակագրի մեջ նշված է, որ սահմանները պիտի անցնին խորհրդային միության վարչական սահմաններով։ Խոսքը հայկական եւ ադրբեջանական խորհրդային ընկերվարական հանրապետություններուն մասին է։ Վերջինիս կազմի մեջ ալ ներառված էր Արցախի ինքնավար մարզը։ Իրավիճակը բազմաշերտ է, եւ այն փաստը, որ ՀԱԲԿ-ը այս դժվար իրավիճակի մեջ խաղաղապահ հարակելության դեղագայման ծրագիր նախապատրաստեց, շատ կարեւոր ձեռքբերում ուներ։ Առաջարկը սեղանին վրա է, եւ եթե մեր հայ աշնագիցները դակավին հետաքրքրված են Ադորմով, ապա առաքելու ցյունը գտնա դեղագայվիլ բարացիորեն 1-2 օրվան ընթացքին։ Սերգեյ Լավրովը նաև դեղեկացուցած է, որ ՀԱԲԿ-ը Ղազախստանի նախաձեռնությամբ կզարգացնե իր խաղաղապահ ներուժը եւ լրացումներ կկատարե խաղաղապահ ուժերում մասին համաձայնագրի մեջ։ Անոր խոսքով այդ փոփոխություններուն արդյունքով ՀԱԲԿ-ը պիտի կրնա զորքի տեղակայել արդեն առանց ՄԱԳ-ի անվտանգության խորհրդի համաձայնության եւ թույլտվության։ Բավական պիտի ելա ՀԱԲԿ-ը անդամներեն մեգուն օրինական կառավարության խնդրանքը։ Ըստ ռուսի արտաքին գործոց նախարարին խնդրահարույց կմնա արտաքին քաղաքականության ոլորտներ անդամ երկրներուն թիրքորոշումներուն ներթաշնակեցման հարցը։ Не всегда и не по каждому вопросу все страны ОДКБ ՀԱԲԿ երկրները ոչ միշտ եւ ոչ բոլոր հարցերում մեջ միացան գքվեարգեն, երբ կարույցի այս կամ այն անդամին հիմնարար շահերը շոշափող հարց մոռագարկ կբերվի։ Ոստի ներգայիս առավել մեծ կարևորություն կստանա արդակին քաղաքական համագարկման անհրաժեշտությունը։ Ռուսի գլխավոր դիվանագետը հավելած է, որ Հարավային Կովկասի մեջ կարուցողական մթնոլորտ ձևավորելու հարցի մեջ ռուսյան հարաճ կմղե 3 առավել 3 տարածաշրջանային ցեվաչափը, որուն անդամներն են Հայաստանը, Վրաստանը, Ադրբեջանը եւ անոնց 3 մեծ թրացիները՝ Ռուսիան, Իրանը եւ Թուրքիան։ Լավրովի խոսքով այդ ցեվաչափով շփումները պիտի շարունակվին։ Спасибо вам. Спасибо. Վերսորի միջանցքի փակման ցույցը կհամագարկի Ադրբեջանի հասարակական կազմակերպություններու pedagogical աջակցության կորցականությունը, որոնք կորցանությունն ալ իր հերթին կհամագարկի Ադրբեջանի վերահսկող խորհուրդը, որոնք են Վերսորի միջանցքի արգելափակված ադրբեջանցիները, լուրերի ուսումնասիրությունը իրականացուցած է եւ բարձած է, որ մեծ մասը ոչ թե փնապահպաններ են, այլ լրակրողներ եւ հասարակական կազմակերպություններու անդամներ, Բաքվի pedagogical համալսարանի թասախոսներ եւ ուսանողներ։ Վերսորի միջանցքի տարածքի մեջ դեղի ունեցող ադրբեջանական ցույցը ինքնապուխ չէ եւ փագողները բնապահպաններ չեն։ Այս մասին Տեկդեմպեր 12-ին վեր կբարձացային են նաեւ միջազգային մամուլը, դարբեր լրատվամիջոցներու ներկայացուցիչներ, հասարակական գործիչներ ու պաշտոնյաներ, նույնիսկ ադրբեջանցիներ, որոնք են Վերսորի միջանցքը արգելափակած ադրբեջանցիները։ Լուրերը ուսումնասիրություն մկատարած է եւ բարձած է, որ Վերսորի միջանցքը փագողները ցուցակով գուքան ու գերտան։ Իսկ պատկերը շատ հստակ է։ Միջանցքի փակման ցույցը համագարկողը Ադրբեջանի հասարակական գազմագերբության pedagogical աջակցության կորցակալությունն է, որուն կորձունեությունը իր հերթին կհամագարկի Ադրբեջանի վերահսկիչ խորհուրդը։ Խորհուրդը բաղկացած է 11 անդամներէ, որոնք անխդիր կնշանակվին Ադրբեջանի նախագահին կողմէ։ Հատկանշական է, որ դվյալ կորցակալությունը ստեղծված է 2021 թվականին Ադրբեջանի նախագահին հրահանգով, եւ Ադրբեջանի իշխանությունը փաստացի գովանավոր է հասարակական գազմագերբությունները։ Ցույցին լուս Սապանման եւ դարածման կորձընթացը նույնպես կհամագարկե վերնախավը Ադրբեջանի լրատվական դաշտի զարգացման կորձակալության եւ Ադրբեջանի մամլոխորուրդը։ Իսկ օրինակ Ալիևյան վարչագահքին շահերը չսպասարգող անգախ լրակրողները, որոնք հաջողած էին Տեկդեմպեր 14-ին հասնել Վերսորի միջանց, արևանքված են թիմակավոր անձանց կողմէ։ Ավելի ուշ Ադրբեջանի ոստիկանության մամլոք արդուղար Էլշադ Հաջիևը ցերփակալված լրակրողներեն մեկուն Խայալա Աղայևայի Facebook-յան քրարման մեկնաբանություններում մեջ գրած էր, որ լրակրողները հերացուցած են դեպքի վայրեն, այնտեղ գտնվելու արդոնություն չունենալու պատճառով։ Իսկ ասիգա փնաբահբանական դիգինն է, որ դարված լալով իր ելույթով խեղդ
տամահարավ ցերքի մեջ բռնած աղավնին։ Մինչ ադրբեջանական լրատվամիջոցները այդ հատվածը խմպակրված ծևով գլուսապանեին, համացանցի վրա գդարած վերամփոխչական տեսանյութը։ Ավելի ուշ ադրբեջանի մեջ սկսան փնտրել փնաբահբանին ցերկով խեղտված աղավնիին տեսանյութը նկարողնու զայն տարածողը։ Այդ մասին ընկերային հարտագին վրա դեղեկացուցած է ադրբեջանցի Ջավիթ Քարան։ Ադրբեջանի բացարիք փնաբահբաններ են մին, որ օրինակ 2021 թվականի ամռան Բաքվի մեջ փողոքի ցույց մի իրականացուցած էր անդարներու շարունակական հադումներուն թեմ, եւ ոչ մեկ օր գտնված է Փերծորի միջանցքի մեջ։ Իսկ ովքեր գտնվին այնտեղ, այնտեղ այլևս չեք գտնել Թեգդեմպերի սկիզբը հայտնի դարձած Մուշտակ Դիկնայք կբարձրվի, որ ադրբեջանի մեջ փնաբահբանները շատ են եւ հաջող կփոխվին, իսկ անոնց հերթափոխը կհամագարկի ադրբեջանի գամավորական գազմագերբություններու միությունը։ Ցուցակը պայմանագար օրեն փաշխված է 6 խումբերու, որբես ոչ pedagogական գազմագերբություններ ընդգրկված են 139 հասարակական գազմագերբություններ, 43 երիտասարդական նախաձեռնություններ, 13 անհատ գամավորներ, հանրային խորհրդի 9 գազմագերբություններ եւ 4 կուսակցություններ։ Հետաքրքրական է, որ այդ 4 կուսակցություններեն մեկը իշխող նոր ադրբեջան կուսակցությունն է, իսկ ցուցակին վրա pedagogական հատված են ընդգրկված է գրոնական հաստատությանց հետ աշխատող pedagogական կոմիտեն։ Իտեպ այդ ցուցակներում վրա դեղեկություններ կան 507 այսպես կոչված փնաբահբաններու մասին անուն ազգանուն բաշտոն առնչությունը pedagogական հասարակական գարույցներու հետ, ինչպես նաև անոնց մե 2 կամ 3 անձնական լուսանգար։ Կբարձվի, որ մեծամասնությունը ոչ թե փնաբահբաններ են, այլ լրակրողներ, հասարակական գազմագերբություններու անդամներ, Բաքվի pedagogական համալսարանի դասախոսներ եւ ուսանողներ։ Թուղրուլ Մամատլի, Ադրբեջանի նախագահին առընթեր ոչ կառավարական գազմագերբությանց pedagogական աջակցության խորհրդի բաժանմունքի ղեկավար։ Էլմատին Մուրատլի, Ավտոսֆեր Գետ Ազ Գայքի գլխավոր խմբակիր, Ադրբեջանի ներքին գործոց նախարարության առընթեր հանրային խորհրդի անդամ։ Թալեհ Շահսուվարլի, Az News Get Az Գայքի գլխավոր խմբակիր, Ադրբեջանի ներքին գործոց նախարարության առընթեր հանրային խորհրդի անդամ։ Խալիդ Կազիմով, լրակրող, մարդկային իրավանց եւ լրատվամիջոցներու դարաձաշրջանային գետրոնի նախակահ։ Ռուֆշան Համիտլի, հասարակական գազմագերբության սպեդական աճակցության կորձակալության ծրագրի ղեկավար, Ադրբեջանի նախագահին առընթեր հասարակական գազմագերբությանց pedagogական աշակցության խորհրդի հարաճադար խորհրդական։ Կոնուլ Գուլիևա, Ադրբեջանի հասարակական գազմագերբությանց աշակցության pedagogական կորձակալություն, անուն երեխաներու աբակային հասարակական միավորման նախակահ։ Այսպես 100-ներով իմիջի այլոց նշենք, որ BBC-ի ադրբեջանական ծառայությունը Թեգդեմպերին բարձաձեր, որ ցույցի մասնակիցներու շարքին կան նույնիսկ թրկական ընկերություններու աշխատագիցներ։ Հետաքրքրական է, որ 2020 թվականին իդք ադրբեջանի վերահսկողության դագանցած տարածքներ այցելելու համար անհրաժեշտ է հատուկ արդոնություն ստանալ, իսկ այցելությունները կգազմագերբվին միայն պետության դրամատրած հանրագարկերով։ Ավելին, վերջին 3 տարվան ընթացքին առանց արդոնության այդ տարածքներ մեկնած քաղաքացիները ձերբակալված են։ Հայաստանի պաշտպանության նախարար Սուրեն Բաբիկյանը շուրջ հայցեր պիտի գադարե բոլոր զորավիավորումներ ու զորամասեր։ Անոնք շարունակական փնույթ պիտի գրեն, ինչպես նաև անակնկալ։ Հանգարձակի այցելություններու նպատակն է դեղուի վրա ծանոթանալ ծառայության գազմագերման ընթացքին, զինծառայողներու ու կարգապահության և փարոյա հոգեբանական վիճակին։ Ընկերային կենցաղային պայմաններուն առաջնակցի կահավորման ու իրականացվող շինարարական աշխատանքներուն ընթացքին։ Այցելություններուն ընթացքին պաշտպանության նախարարը նաև ամիջական զրույցներ պիտի ունենա զինվորներուն հետ, լսելով անոնց մտահոգությունը ներնու խնդիրները։ Կառավարությունը այս շաբթվա նիստին հաստատեց առողջապահության համաբարփակ ապահովագրության ներդնման հայեցակարգը, իսկ մեկ այլ տնտեսական փաթեթով կորցաթիր իշխանությունը 1.412.000.000 դրամ հատկացուց 7 մարզերու 17 համայնքներու մեջ 25 դրամական օժանդակության ծրագիրներով։ Զեկուցվող վերջին հարցով ալ հաստատվեցավ Հյուսաձոյի արդյունաբերության զարգացման ծրագիրն ու ատոնց մեփխող 2023-2026 թվականներու գործողությունները։ Մանրամասնությունները տեսանյութին մեջ։ Պետք չէ թույլ տալ թանակը հասնի ոսկորին, պետք է ժամանակին այցելել բժշկին, քննվել եւ հիվանդությունը գանխարկելել կամ գանխավ հայտնաբերել։ Առողջության պահպանումը առողջության համավարփակ ապահովագրության ներդրման գլխավոր նպատակն է, զեկուցեց ոլորտային ղեկավարը, կառավարության առաջարկելով հաստատել պատրաստված հայեցակարգը։ 2 տարվան աշխատանքեն ու երկար քննարկումներ են իդք որոշումը կայացվեցավ, կառավարությունը գանցնի համագարկային բարեփոխությանց։ Համապարփակ ապահովագրական համակարգի ընդունումը պայմանավորված է նախ եւ առաջ բժշկական օգնության եւ սպասարկման անհրաժեշտություն ունեցող
յուրաքանչյուր քաղաքացու պատշաճ եւ ժամանակին ծառայությունների տրամադրման անհրաժեշտությամբ, անկախ վճարնակությունից, սեռից, տարիքից, բնակության վայրից։ Աբահովակրությունը պիտի կործե փուլը այն տարբերակով այս տարի 2023-ը պիտի լա նախաբադրաստական փուլը։ Համագարկը պիտի վերանայվի ու վերջնական դեսքի բերվի ծառայություններու պատետը, ինչպես նաև պիտի հաստատ վինքիները։ Ադոնք պիտի լան սահմանված արժեքով, պիտի սահմանվի նաև պետության տրամամիջոցներու համատեղ դրամատրման չափը։ Երկրորդ փուլին 2024-ին առաջին շահառուները պիտի թարնան պետական պատվերեն օգտվող բոլոր խումբերը։ Նրանց տրամադրվող բոլոր ծառայությունները կլինեն նույնական։ Ինչը կնպաստի, որ մենք չունենանք խառը մասնատված համակարգ, որ մի խմբին հասնում է ծառայությունների մեկ փաթեթ, մեկ այլ խմբին մեկ այլ փաթեթ, և երբեմն խառնաշփոթ է առաջանում, թե օրինակ երկրորդ կարգի զինվորականը, հաշմանդամ զինվորականը ինչպիսի ծառայություններից պետք է օգտվի։ Ավանեսյանի բնորոշմամբ 2025-ին ալ համագարկեն ներս պիտի ընդգրկվին թոշակառուները, որպես վեդության հոգածության ներքո գտնվող կարևոր խումբ։ Այս բոլորին զուգահեռ պիտի ընդանա գամավոր աբահովակրումը, իսկ բոլորին համար անիգա բարդաթիր պիտի թարնա 2027-ին սկսյալ։ Ըստ նախարարուհին, փուլային ներդրումը արդյունավետ տարբերակ է, որովհետև վեդությունը զուգահեռաբար նախաձեռնած է համագարկեն ներս գտնվող ենթագառուցվածքներու բարելավում։ Կառավարության ծրագրով մինչև 2026 թվականը պիտի գառուցվին, վերագառուցվին և վերազինվին առնվազն 50 բժշկական կետրոններ։ Բոլորդային ղեկավարին կանխատեսմամբ այս թիվը ավելի մեծ պիտի լինի։ Արդեն 2023 թվականին մենք ունենք 13 ընթացիկ շինարարություններ, ունենք 20 ամբուլատորիաների նախագծման աշխատանքներ և ունենք 7 նոր բժշկական հաստատությունների ևս նախագծման աշխատանքներ։ Սա միայն պետության կողմից ներդրումներն են, կապիտալ ծախսերն են, բայց մենք ականատես ենք, որ մասնավոր հատվածը ևս ակտիվ ներդրումներ է իրականացնում, և այս տեմպը մեզ թույլ է տալու ունենալ համալրված, հագեցած բժշկական կենտրոններ, ամբուլատորիաներ և պոլիկլինիկաներ։ Նախարարուհին վստահեցուց, որ բացի ծառայությանց հասանելիութեն են, պիտի աբահովվի նաև ադոնց որակը։ Նիստվարող փոխվարչապետ Խաչատրյանն ալ նկատել տվավ, որ պետք է այնպես մնել, որ համագարկին գամավորապար միացողներուն թիվը բարձր լա։ Որպես հետևանք, բայց շատ կարևոր հարց, մենք նախատեսում ենք, որ այս բարեփոխումը պետք է ուղեկցվի կառավարության կողմից գալիք տարիների ընթացքում ոլորտին հատկացվող ֆինանսավորման զգալի ավելացմամբ։ Իհարկե մենք հասկանում ենք, որ ներկա փուլում սա հայեցակարգային քննարկման և հայեցակարգը հաստատելու շրջանակն է, որ ներկայացված է քննարկման և հաստատման, բայց նաև կողմնորոշում է այն տեսանկյունից, որ մենք մի քանի անգամ պետք է ավելացնենք ներկայում առողջապահության նպատակով հատկացվող ֆինանսական ռեսուրսների ծավալը, այդպիսով ընդգծելով հանրային առողջության կարևորությունը։ Հաջորդ տնտեսական պատետով կառավարությունը 1 միլիարդ 412 միլիոն դրամ հատկացուց 7 մարզերու 17 համայնքներու 25 տրամական օժանդակության ծրագիրներու։ Նախարար Սանոսյանի խոսքով ծրագիրները մեծամասամբ հաստատված են 2021-2022 թվականներուն և ներկայիս գրեթե ավարտած են։ Բայց 25 ծրագրերից 19-ը 22 թվականի ծրագրեր են։ Տրամական օժանդակության շնորհիվ Արաքաձոտնի, Քեղարքունիքի, Լորվա, Գոդայքի, Շիրակի, Սյունիքի և Դավուշի մարզերու մեջ նորոգված են ծրագրերու ողորմման համագարկեր, գուբրաբադված են փողոցներ, կառուցված են բուրակներ, խաղահրապարակներ, նորոգված են նախագրտարաններ և դեղագայված են գիշերային լուսավորություն։ Աշխատանքները թվարկեց փոխվարչապետը, իսկ նախարարը առանձնացուց Գյումրիի ծրագիրը։ Իհարկե բոլոր ծրագրերն էլ կարևոր են, ուղղակի ցանկանայի առանձնացնել Գյումրուն տրամադրվելիք 447 միլիոն դրամը։ Մենք այս ծրագրով Գյումրիում գործող 50 հոակների տանիքներին տեղադրել են կարևային կայաններ, որոնք տարբեր հզորություն ունեն 30-ից մինչև 50, և ընդհանուր հզորությունը մոտ 1.7 մեգավատ է կազմում, և կարծում ենք սա բավական լավ ծրագիր է Գյումրու էներգախնայողության և կանաչ էներգիայի առում։ Զեկուցվող վերջին հարցով հաստատվեցավ Հյուսաձոյի արդյունաբերության զարգացման ծրագիրը և անգե փխող 2023-2026 թվականներու գործողությունները։ Փոխնախարար Գևորգյանը շեշտեց, որ քարամյա ժամկետներու մեջ որպես ծիրախնդրված է աշխատանքի արդատրողականության խթանումը։ Ան թվեր մեջ բերեց և հաստատեց, որ 2011-2020 թվականներուն Հյուսաձոյի արդահանումը աճած է 40%, իսկ 2022 թվականին արդահանման ծավալը հասած է $200 միլիոն։
Այս ամենը մեզ թույլ է տալիս ենթադրել, որ կա բավականին բարձր ներուժ ոլորտի զարգացման համար։ Հագուստի արտադրությունը 2022 թվականին ապահովել է մոտ 11,500 աշխատատեղ, որոնցից 95%-ը մոտավոր կանանց ներգրավվածությամբ։ 2022 թվականին ոլորտում գործել է 265 ընկերություն, որոնց մեծ մասը եղել են փոքր միջին ձեռնարկություններ, իսկ ՀՀՊ-ի տվյալներով 21 թվականի խոշոր հարկատների ցանկում 11 տեքստիլ ոլորտի ընկերություն է ընդգրկված եղել։ Փոխնախարարին խոսքով ծրագրով նախանշված են 3 առանցքներ. մարդկային կորձոնի զարգացում, արդատրական կարողություններու զարգացում, բարելավում և արդահանման ու վաճարքին միտված ծրագիրներ։ Այս նպատակներու իրականացման համար պիտի դրամատրվի 14 միլիարդ դրամ։ Տնտեսության նախարարութենեն ներս կգարձեն, որ արդատրողականությունը կարելի է բարձրացնել 1.8 անգամով և ապահովել մինչև $500 միլիոն արդահանում։ Չզեգուցվող պատետովալ որոշվեցավ, որ մարդ մեգեն մինչև մայիս 12 պիտի հայդարարվին Բահեստազորի առաջին խումբի առաջին և երկրորդ կարգերեն ներս հաշվարված շարքային, ենթասպայական և սպայական գազմերու Բահեստազորայիններու վարժական հավաքներ, որոնց պիտի մասնակցին շուրջ 3,300 քաղաքացիներ, մեծամասնությունը շարքային և գրծեր ենթասպայական գազմեր են։ Վարժական հավաքները պիտի դևեն 25 օր։ Այս շաբթվան համար մենք պատրաստած էինք այսքանը, շարունակեցեք հետևել առաջին ալիքին մինչ հաջորդ շաբաթ։